հաջորդ օրակարգային հարցը երկար անունով հարց է, որը կընթերցեմ, որ պարոն Հակոբյանը չընթերցի։ Մի քիչ կարճ է պետք է պարոն Հակոբյան այս նախագծերի վերնագրերը։ Պետական սահմանի ավտոմոբիլային անցման կետերով Հայաստանի Հանրապետությունից բեռնատար տրանսպորտային միջոցների առանց կուտակային կայանատեղի մուտք գործելու մեկնման դեպքերը, առանձին բեռնատար տրանսպորտային միջոցների կուտակման կայանատեղիներից բաց թողնման առաջնահերթությունները, կուտակային կայանատեղիների կազմակերպման գործունեություն իրականացնողների, հերթերի կառավարման համակարգին միանալու կարգը, կուտակման կայանատեղիների կազմակերպման գործունեության իրականացման պահանջները, կուտակային կայանատեղիներում հերթագրման ծառայության վճարի առավելագույն չափը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության պետական սահմանի այն ավտոմոբիլային անցման կետերը սահմանելու մասին, որտեղից բեռնատար տրանսպորտային միջոցների մեկնումը Հայաստանի Հանրապետությունից կարող է իրականացվել միայն կուտակային կայանատեղիների մուտք և ելք գործելուց հետո։ Այս նախագծի ամբողջ բովանդակությունն էր։ Խնդրեմ, պարոն Հակոբյան։ Չէ, իրականում համապատասխան օրենք ընդունվել է, հարգարժան փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, եւ քանի որ դրանցից յուրաքանչյուրը առանձին կարգավորման ենթակա հարցեր են, դրա համար վերնագիրը զուտ իրավական տեսանկյունից այդպես է ստացվել, բայց ես կփորձեմ բովանդակությունը բացահայտել ավելի պարզ ու կոնկրետ։ Իրականում սա կարևոր բարեփոխումներից մեկն է, եթե ավելի պարզ խոսենք, արտահանումը խթանելու եւ արտահանման գործընթացները դյուրինացնելու երկու հիմնական համակարգերի միջոցով։ Առաջին համակարգը հերթերի կառավարման համակարգի համար իրավական հիմքերի ստեղծումն է եւ դրա նկարագրումը, եւ իհարկե ավելի կոնկրետ կայանատեղիների համար իրավական հիմքերի ստեղծումը, եւ ինքը իրանով նաեւ ներկայացնում է հրապարակային օֆերտա, առաջարկ մասնավորին, որ մեր միջև մեր մաքսակետերը կարողանան հնարավորություն ունենան ստեղծեն կայանատեղիներ եւ քաղաքակիրթ ձևով սպասարկեն այն բոլոր բեռնատարները, որոնք որ արտահանում են իրականացնում դեպի այլ երկրներ մեր մաքսակետերով։ Եւ այս տեսանկյունից երկու հիմնական նպատակ է հետապնդում նախագիծը։ Առաջինը մաքսային սահմանով ապրանքների մեկնման գործառնությունների արագացում եւ անխոչընդոտ անցում նախնական հերթագրման եւ մեկնող տրանսպորտային միջոցի վերաբերյալ տեղեկատվության հավաքագրման միջոցով։ Երկրորդը պետական սահմանի անցման կետերում տրանսպորտային միջոցների կուտակումների բացառում։ Նախ նշեմ ուրեմն առաջին խումբ կարգավորումները, ինչ է իրենց ներկայացնում կուտակային կայանատեղին, դե կուտակային անվանում ենք, որովհետև ըստ էության կայանատեղիում պարտադիր կուտակվելու են, հետո բեռները տեղափոխվեն դեպի մաքսակետեր, եւ հետեւյալ հիմնական պահանջներն են սահմանվում նախագծով։ Նախ ասում ենք, որ երկու մաքսակետերից, խոսքը Բագրատաշենի եւ Ագարակի մաքսակետերի մասին է խոսքը, իհարկե հետագայում կարող են դրանք ընդլայնվել։ Ինչու այդ երկուսը, որովհետեւ դրանք ամենաշատ թողունակությունը եւ ամենաշատ բեռները հենց այդ երկու կետերով են անցնում։ Եթե կոնկրետ հնչեցնեմ, ելքի ուղղությամբ օրական միջինում 250 եւ ավել բեռնատար անցնում է Բագրատաշենով, օրական միջինում 220 եւ ավել բեռնատար էլ Ագարակի կետով, եւ սրանք առաջնահերթություն ենք սահմանում կուտակային կայանատեղիներ ունենալու, այսինքն պարտադիր պահանջ է լինում կայանատեղի մտնելը, հետո շարժվել դեպի մաքսակետ։ Կայանատեղի համար մինչև 20 կիլոմետր հեռավորության պահանջ է դրվում, 3000 քառակուսի մետր տարածքով, իր համապատասխան ասֆալտապատումով կամ բետոնապատումով, իր գծանշումներով, էլեկտրոնային թվային համակարգով, համապատասխան տեսախցիկներով եւ այս ամեն ինչը փոխգործելի մեր մաքսային թվային համակարգերի հետ։ Ընդ որում նշեմ, որ այդ հերթերի կառավարման համակարգը ըստ էության լինելու է պետական, ՊԵԿ-ի կառավարման ներքո, եւ ներկայումս մենք հիմա դրա մշակման փուլ ենք մտել, եւ ըստ էության, երբ որ այս որոշումը ընդունվի ու դրանից հետո մասնավորը սկսի այդ ուղղությամբ աշխատանքներ անել ու ներդրողներ հայտնվեն, մենք դրան զուգահեռ այդ համակարգը կմշակենք եւ երբ որ գործարկվեն այդ կայանատեղիները, կունենանք այդ համակարգը ու կմիացնենք իրար։ Եւ մի կարևոր հանգամանք, այդ հերթերի կառավարման համակարգը նաեւ ինքը թափանցիկ է լինելու, հասանելի բոլորին, կայքի տրամաբանությամբ տեսնելու են մարդիկ, թե կայանատեղիներում ինչպիսի զբաղվածություն կա եւ յուրաքանչյուր կայանատեղին ինչ գին է առաջարկում, ընդ որում որպեսզի հստակ լինի, գնի համար առավելագույն չափ է սահմանվում, խոսքը 5000 դրամի մասին է, այսինքն մինչև 5000 դրամ ցանկացած մասնավոր ներդրող կարող է առաջարկ ներկայացնել այդ պահանջները բավարարելու դեպքում։ Նախագծով սահմանում ենք նաև որոշակի կարևոր կարգավորումներ, մասնավորապես մեկնման, այսինքն կայանատեղիից մեկնման առաջնահերթություններ, երեք կարևոր առաջնահերթություն կա, ունենք շուտ փչացող բեռներ, օրինակ կենդանի ձուկ, միս, մսամթերք, կաթնամթերք, մրգեր, բանջարեղեն, սրանք ունենալու են առաջնահերթություն։ Երկրորդը հատուկ մաքսային ընթացակարգերով ձևակերպված ապրանքներն են ունենալու առաջնահերթություն, մասնավորապես օրինակ միջազգային միջոցառումներ ուղարկվող ապրանքները կամ դիվանագիտական բեռները կամ դոնորական առանձին ապրանքներ։ Եվ մի կարևոր առաջնահերթություն էլ լիազորված տնտեսական օպերատորները, օրինապահ հարկ վճարողները, որոնք ունեն հավաստագրեր, կունենան առավելություն, սա շատ կարևոր է, այսինքն հերթական առավելությունն է լինելու, եթե կլինեն այդպիսի հավաստագիր ստացողներ, իրենք ստացվում է, որ մաքսակետերը ավելի արագ կանցնեն, քան մյուսները, եւ հետեւաբար հորդորս նաև, որ բոլորը փորձեն այդ համակարգին մոտ գան եւ ստանան այդ հավաստագրերը։ Եվ իհարկե նաև սահմանում ենք, թե տրանսպորտային միջոցները երբ կարող են չմտնել այդ կուտակային կայանատեղիներ, բացառիկ դեպքեր են իհարկե դրանք, մասնավորապես տարերային աղետների, բնական եւ տեխնածին բնույթի արտակարգ իրավիճակների հետևանքների վերացման համար անհրաժեշտ ապրանքները, որոնք որ տեղափոխվում են, ունենք մեծ եզրաչափերով տրանսպորտային միջոցներ եւ այդպիսի փոքր այլ կարգավորումներ, որոնք կարող են առանց կայանատեղի մտնելու անցնել սահմանը։ Եւ վերջում ամփոփելով նշեմ, որ սա միջազգային պրակտիկայում կիրառվող լավագույն լուծումներից մեկն է, օրինակ մեր հարևաններն էլ են կիրառում արդեն, Վրաստանն էլ, Իրանն էլ, Եվրամիությունն էլ է կիրառում այս պրակտիկան, ինչը հնարավորություն է տալու շատ արդյունավետ ձևով առանց որևէ հերթերի կուտակումների մաքսակետում արագ անցումը ապահովել մեր բոլոր բեռների, որոնք արտահանվում են տարբեր երկրներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, բայց ես ճիշտ գիտեմ, պարոն Հակոբյան, որ մենք սրա նման մի համակարգ արդեն հարավային անցակետին մոտ ունենք, այսինքն Մեղրի չհասած նման եղանակով գործող կայանատեղիներ եղել են կամ կան, բայց մենք հիմա օրենսդրական կարգավորումներ ենք տվել, նաև օրենքով կարգավորումներ ենք տվել, որոնք պետք է ավելի կանոնակարգեն։ Այսինքն մենք ըստ էության հիմա խոսում ենք սպասման կայանատեղիների մասին, որտեղ որ պետք է հերթը կանոնակարգվի, եւ ինչպես դուք նշեցիք, եթե շուտ փչացող ապրանքներ են, ապա իրենք կունենան առավելություն, եթե շուտ փչացող ապրանքներ չեն, ապա կունենան որոշակիություն, կիմանան, թե իրենք որ ժամին պետք է լինեն սահմանային անցակետում, որ առանց այնտեղ երկար սպասելու եւ հենց սահմանային անցակետում կուտակումներ ստեղծելու կարողանան անխոչընդոտ անցնել։ Բայց մի կարևոր հարց կա այստեղ, եւ ամենայն հավանականությամբ այդպես է։ Երբ որ դուք ասում եք, որ 20 կիլոմետր մինչեւ հեռացված կարող է լինել սպասման կայանատեղին, դե 20 կիլոմետրը բեռնատար մեքենայի համար երևի մի 20-25 րոպե առնվազն կամ կես ժամ ճանապարհ է, որ պետք է անցնի մինչեւ սահմանային անցակետ հասնելը։ Դա նշանակում է, որ ինքը երբ հերթագրվեց, այսինքն հերթը վերցվեց, իր հերթի կտրոնը տալիս է այն ժամը, երբ որ ինքը պետք է լինի եւ ինքը պետք է հաշվի, թե քանի րոպե է իրան պետք մինչեւ այդ սահմանային անցակետ հասնելը, այդպես գա, չէ՞։ Որովհետեւ չի բացառվում, որ օրինակ, եթե Բագրատաշենի մասին ենք մտածում, միաժամանակ լինեն 20 կիլոմետր հեռավորությունը չգերազանցող 2-3 տարբեր կայանատեղիներ, բայց իրենք նույն հերթագրման համակարգի մեջ են հերթականություն ձևավորում։ Եթե եւ դուք ասում եք, որ հերթագրվելը հենց նրա համար է, որ նշանակություն չունենա, թե ով շուտ հասավ սահմանային անցակետ, այլ նշանակություն ունենա, թե ինչպես է նախապես որոշվել, թե սահմանային անցակետը ինչ հերթականությամբ պետք է սպասարկի այդ տրանսպորտային միջոցները։ Ոնց է լինելու, որ տարբեր կետերից շարժվող, բայց գրեթե միաժամանակ սահմանային անցակետ հասնող մեքենաները այնտեղ ճիշտ դասավորվածությամբ եւ հերթականությամբ կանոնակարգված անցնեն։ Նախ երկու հարց բարձրացրեցիք, պարոն։ Առաջին մասով նշեմ, որ մինչ օրս նման կարգավորում չի եղել։ Այո, ճիշտ է, ունենք մի կայանատեղի պետություն մասնավոր համագործակցությամբ Ագարակի կետին մոտ, բայց իրականում ինչ պահանջներ որ այստեղ սահմանում ենք, դա նաև որոշակի հիմքեր է ստեղծում, որ այդ կայանատեղին էլ ներդրումներ անի լրացուցիչ ու բավարարի այս նոր պահանջներին, այսինքն մենք ունենում ենք միասնական ստանդարտներ բոլոր կայանատեղիների համար։ Հիմա ինչ վերաբերում է ձեր ասած հարցին, ենթադրենք մինչև 20 կիլոմետր հեռավորության վրա 2-3 կայանատեղիներ կան, հերթերի կառավարման համակարգը աշխատելու է հետևյալ տրամաբանությամբ, ինքը, այսինքն ժամային կամ րոպեի կամ էական չի, այդ հերթականությամբ կանչ է լինելու, այսինքն մաքսակետը օրինակ սպասարկեց մի բեռ, ինքը համակարգը նենց է կառուցված լինելու, որ ամեն հաջորդին կանչը ձևակերպելու է ավտոմատ ըստ հաջորդականության։ Իսկ դա ոնց է կարողանալու անել, հետևյալ տրամաբանությամբ։ Մենք նախօրոք մաքսակետում, այսինքն մաքսավորները իմանալու են, որ կայանատեղիներում մուտք եղան այսինչ բեռնատարները, եւ այդ նույն տրամաբանությամբ, հաջորդականությամբ ընդունվելու են մաքսակետում։ Այսինքն ստեղի հերթերի մասին ինֆորմացիա ունենալը եւ այնտեղի հաջորդականության մասին թվային համակարգում ինֆորմացիա ունենալը եւ իրար հետ կապելու միջոցով հնարավոր է լինելու հաջորդաբար կանչել այն բեռնատարները, որոնց հերթը հասել է։ Այսինքն թվային համակարգով ենք լուծելու այդ հարցը։